Բարև, բոլորին եւ բարի գալուստ հարգելի հետեւողներ, մենք շարունակում ենք խաղալ Արագամին։ Նախորդ հատվածում առաջին մասում մենք ծանոթացանք խաղի հիմնական մեխանիկայից որոշ դետալների հետ, շարունակում ենք խաղը, ուրեմն հասել ենք երկրորդ գլխին ու փորձելու ենք հասկանանք ինչ է կատարվում առհասարակ Արագամիում։ Սյուժեն մեր համար մի փոքր դեռ բացահայտված չէ։ Ինչ կա այստեղ։ Կացսենա ինչ-որ։ Вот опять. Я мы коп, не било видение. Нахорт хатвацум менк имацанк, ор имчайлюц твял спитакахер աղջիկներ մեզ կանչել ու իրան փրկելու նպատակով, и у меня оно было, видимо, ритуал создал какую-то связь между нами. Еще у меня было видение, когда я проснулся до встречи с тобой. Что это значит? Не знаю, ритуал, которым я тебе вызвала, описан не очень подробно. Надеюсь, мы все скоро узнаем. Ну, նկատի ունենալու այն հավանականությամբ սյուժեի մանրամասները, որոնք որ խաղի ընթացքին զուգահեռ մենք իհարկե բացահայտելու ենք։ Идём дальше. Я ведь не хочу, чтоб ты исчез на заре. Хорошо, что ой, я тебе не сказала, твое тело сделано из тени, если его коснется хоть лучник солнца. Хорошо, что хоть сейчас предупредили. Ну, мы иарге это ամենը նախորդ հատվածում իմացել ենք, բայց այս վարագայում արդեն նկատի ունի, որ մենք ամենայն հավանականությամբ ցերեկային ժամերին որևէ գործողություն կատարել չենք կարող։ Ու մենք ինքներս ուրեմն ստվեր ենք իհարկե, ու հնարավորինս պետք է փորձենք մնալ ստվերի տարածքում։ Ու նախորդ հատվածում էլի միջանալիս մենք նկատեցինք, որ խաղի հիմնական գործողությունները փաստորեն գիշերային ժամանակահատվածում տեղի կունենա, ինչը իմ կարծիքով բացատրելու իմաստ չունի։ Ինչ создание тени. Հա, մեր մոտ էս պահին ակտիվ չէ, որովհետև մենք ստվերի մեջ սպեսած մեր այս հանդերձանքը չի վերալիցկավորվել։ Ինչև եկանք ասեն։ Մարով արդեն։ Չենք ասցնի, ախպես չեմ ասկնա։ Ինչո՞ւ ասենք այստեղ։ Փոքրում տա օրինակի ինչ-որ բան երևի թե ես ոչ ըմբես կենեմ ինչ-որ խաղը մեզնից իհարկե կուզե։ Старайся создавать тени, а потом перемешаться в них. Так ты залезешь куда угодно. Ну, парзерет. Стоим черпанчиком, мези петь кага. Глава вторая. Зов теней. Проникните в погоду. Зачем? Я слышал, там держат животное, которое может нам помочь. Проникните в погоду. Животное? Тараску минчур кентаника, у мэнг петке порцэнг кентану назатэнг. Похоже, оно как-то связано с магией, с помощью которой... Кстати, можно я буду звать тебе Арагами? Хауя ануна и мичайлю ценца Арагами, мэзэй... հենց այդ կերպել կկոչեն։ Ես չէ, խոսացիր, ավարտեցիր, քնացինք առաջ։
Մենք միան ժամանակ ուրում են հետազոտելու ենք նաև տարածքը ժողովուրդչյան, որպեսի հնարավորինս հետաքրքիր ինչ-որ գտածոներ կա ամենայն հավանականությամբ տարածքում, մենք փորձել ենք նաև այդ միջոցները գտնենք։ Բերեք ես հոգավորին սպանենք արդեն։ Ոպս, տեսավ, ուր դեղից տեսար, հետ հերավորության վրա, լավ տեսար, տեսար, ոչ, չէ գաս ես կո, թարսիպես ընձի, մի հենց ես կո մեկ, կուկակի դես, երկու հոգու սպանինք արդեն, բերեք սորել սպանենք, ով կայլ, մի հագարագորդ ընտեղ ունենք, ստեղ էլ հագարագորդ ունենք, բերեք սոր սպանենք, ոպ, ոպ, չես տեսը, չես տեսը, հանեց թուլը, ոչ ինձ կշժանց ենք ամիլ, դեղ մեղ ոգի մեկ ար երևի թե, հա, ու, ողսարի գաները տեսան, բայ մենք ստեղ, ուր անեն, ենք ես կադուրների վրա երևի թե չենք գրայլնի, հա, չէ, ստեղ կրանք էլինք, սյո, տագնապա անցավ, շատ լավ, այդ ինչեղ կսեմ, մենք մեր զգոնությունը չենք թուլացն է, երկու հոգի ստեղ կան, բերեք ես ուղության պելինք, հակնում ինքը լա առաժաման ստեսնք, դիմացի հագարագորդը ուրկ ու կամ ինչև, դիմացի հագարագորդը երևի թե տեղը կանգնած մնա, ստեղ չենք գրայլնի, ունենք ստեղ աներ հագարագորդ մենք, թո մոդենա, մեզ պաստորին պետք է ես տաճար ասեմ, ինչ-որ առանձնատուն ասեմ, պետք է որ տեղ հայտնվինք, քանի հոգի են ստեղ, իրեք հոգի, իրեք հոգի են, իրեքն էլ նուղության վրա ենք կանգնած,
Իսկ ուզում ես իրեքին էլ սպանենք, որովհետև յուրաքանչյուր սպանություն միավոր կուտա մեզի։ Են մե հոգին, հոպ հոպ, նկատեց մեզի։ Վերևից նկատեց։ Ինչը խսպանենք։ Ոստրինք։ Ու, այն մեր հոգավոր իյատ դիշկը փոխել էր։ Ույ, ոչ թե փոխել էր այլ, մեր հոգի մեկ կար պաստորին, հա։ Հոպ, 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 հետ ով էր։ Աջարի վերևում էլի հակառակորդ ունենք, ժողովուրդ ջան։ Լավ, բերեք ողբեր։ Թերանք ստեղից քանի չեն տեսը։ Առաջա դրանքը պճացնելու ենք։ Նոր չկային ուտերից հայտնված, հայտնվան ես կան։ Դարի, դարիլ է, փորձենք։ Լավ գիտեմ վերջում պետի սա խաղը բրովալ տանք ժող։ Ուրես, դիշկերը փոխել են, մի շատ հանգարցակի կելին մեր թիմացը, ահը մեր հոգին ստեղը։ Մյուսներ մուրան են, մեր հոգին է տեղը։ Ու իմ կարզիկով եթե թիմացը հագարագոր չերնի ես սրի գայիս բացի, կարողանանք իրան սպանենք, մեր հասկնանք ես կարմի շորերով հագարագորդը դեպի ուրկ ու կամ ինչև, դարձիր դու ետ, շատ լավ գնացենք, այս մեր հոգին էլի լրվավ ստեղ մնաց, այս հագարագորդը երևի քիչ առաջվա այս հատվածի ստատիկ կանգնողներից մեկն էր, գիտեք, բերեք սոր է սպանենք, Ուպս, իրգու հոգի էին էլի, չէ հաստատ չենք կրասպան է, պետի սպասենք կարմրին սպանենք, որովհետև կարմիրը մինչև մոտավորապես ես հատված է կուկա։ Նույնքը մի դարնալու է մեր ուղությամպը, հա, ու մինչև ստեղ երևի թե գա, մենք էլ իրան սպանենք, մեր փոքր միրագանում ռիսկային էր, որովհետև անմիջապես դիմացից հարձակվանք, բայց հասցրեցինք,
Սահին սպանին պաստորին ես հատվածում Ու, ես ինչ էր, սվիտըք Դաստուպն աչկով նավիկով Ալավ, պացելենք Չերերը չենք գրամանի Այքի է զիպա Աղպեր կոնե զգուշացն էիք խոսքելի Շատ վատ էգավ ժողովորդ Որով դեմ մենք պաստորին բոլորին ես տարածքում սպանեցինք Շատ հանգարծագի Անի մաստեղը մերանք Հորձենք էլի սաղին սպանենք, ինչ առաց Հոպ Ուպ Սիշ վատ տեղեկանք Արի Ու հատվածից տեսան մեզի Աստրինք Ուրա, մեղոքին ուրա Մեղոքին էլ ստեղ է Ու խաղը պետի մեզի հուշատ ձերներ էլ իրականում, որ ջրի մետ չի կարելի մետնել, որովհետև շատ անսպասելի ու շատ ռուսերեն ասաց աբիդնի մերանք Կանի որ բոլոր հագարագորդներին արդեն հասցրել էինք մենք սպանել Չիշտ կերներով խաղը զգուշացներ մեզի Բայց ոչ ինչ, հոգ չէ Կպործենք սաղին մի հերտով էլի սպանել Նու քանի որ ամեն սպանություն ուրումն միավոր է, այդ իսկ պատճարով է ես Հոպ Շատ ուզենամ, որպիսի Բոլորին է սպանեմ Ստեղ պայց հագարագորդը տեսավ, հան իշորդ է Հասցրեցինք Եսի վսյո կրվանք արդեն Շատ ժամանակի միջայլոց հագարագորդը տաղգնապ կպարցրա ձայն է, երբ որ մարմինք տեսնինքը, բայց տարունակեր ու ես անգամ Նու տվյալ ես հագարագորդը ինչ-որ տաղգնա պահամուկ չպարցրացրեց Ուրաներ են մյուս նուրաներ Պորձենք անցնել ստեղ Ինչ կխոսայն Ինչ-որ պահանք կխոսան մեզի պետկական է Առաշ, տո պերեստայն պուզիր չգիտեմին, չէ աստրինք կարտալ Հավ, էդ երկուսը թողել է խոսան, մենք ես հոգավորի վեր կընտրոնանանք Երկու հոգին մնացն երևիտ, հա, մեր հոգին կնացն դեղ Ես մեր հոգունը մենք Ես կողմից կփորձենք սպանել Թե կարողացանք Ուվ Թող կա տեսնի
Ուպ։ Ուվ։ Այսպես նա հանգարծագիկ բեր է հագարագորդը մեզի։ Ահան տալ նա պարցրացրեին, փորձենք մեր փոքրում ավելի հեռու կանք տվյալ տարածքից, կրկերը հանգստանա, հետո նոր երթանք առաջ։ Մեր հոգին տեպի այդ կոմիչավ, մյուսն է այս կոմեկը, մենք սպանեցինք իրան թերիչկով։ Կրան պրինցիպի են մեր հոգավորին էլ ոչ է սպանենք։ Արի, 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 տեսել ես, արի։ Ուվ, երջապես։ Մենք մեր ձերկով իրագանում երկրցրեցինք մեր փոքրում խաղը, բայց ամեն տեպքում ոչ, նայդիցի ժիվոտն է։ Հագարագորդներ ունենք, ստեղել ունենք հագարագորդը, իրը քոքի։ Կոնել ավ է, որ սպանելուց հետո ինչ-որ աղամուկ չի բարձրան, այլ։ Նայդիցի ժիվոտն է է։ Եգոնք ազատեցինք, ինչ է, ակրավ է։ Սնք ես ակրավին ազատելու իմ ասն ինչում էր։ Вовремя, я попробую остановить его. Эйланг веревели, а? Хагарагуртный унинг. Иран стежуарик, карванг спанель мэнг, воровете в эргусне. Оп. Яртимацин кангнац. Угу, мезель стеве петк, все. Следуйте за вороном. Кнацинг. Ես նավիկի հատկությունը մեր փոքր իմ համար անհասկնալի է իրականում ժողովուրդ, որովհետև խաղը իրականում մեզ կհուշ է մեկ կոճակի միջոցով կարողանանք իբրտե կատարենք, բայց իրականում չէ նման հնարավորություն մենք չունենք, նախ պետք է այդ ինչը լանցնենք աղբեր։ Թրնել չուներ չէ ես խաղը։ Վերև պտի ելինք։ Չէ։ Երևի թե մեր փոքրում ավելի երկար պտի պահենք։ Սերների մեջ վերալիսկավորելու են կարողությունը, ստեղ ինչ-որ բան տվել էր։
Я нашла его, он испугался. Եթե խոսանք սյուժեի, սյուժեն ոչ մի բան հլևոր էս պայն պարշ չէ, ճիշտ է մեզի որոշակի ինչ-որ դրվագներ սուսկուդան իրադարձություններից, բայց ամեն դեպքում զարգացումները դեռ պարզ չեն։ Բայց ակրավը փաստորեն դարձավ մեր արբանյակը, էլի։ Ինչ որ հարցում ինքը մեզ օգնելու է, բայց կոնկրետ ինչում հլևոր պարզ չէ։ Эти видения, что они означают? Я не знаю, я как будто сам был там. Я, кажется, использовать силу света. Если ты уже пользуешься силой тени, адептом света пить уже не получится. И еще ты был рожден этим вечером, помнишь? Но если это не мои воспоминания, то что это? Чьи это видение? Прости, я не знаю. Может быть, мы все узнаем по пути в город. Ясно. А как нам поможет барон? Угу. Он следит за телом Микайхо. Он выведет нас к талисманам. Талисманы осталось ничего, магическая печать, с помощью которой Кайхо пленил меня, черпает свою силу от шести талисманов. Чтобы сломать печать, нужно найти их все. Угу, парзе. Որպեսզի մենք ուրմենես աղջկան ազատենք, կնիքը պետք է կոտրենք, իսկ կնիքը կոտրելու համար պետք է գտնենք 6 թալիսմանները։ Значит, надо собрать все талисманы, прежде чем спасать тебя. Да, варон поможет нам найти их побыстрее, надеюсь. Ну, ակրավն է մեզի փորձելու է այդ հարցում օգնել ավելի արագ գտնելու համար։ Ներողություն։ Показать цель. Угу. И чонк нэшкев. Угу. Агарагорт унэнк. Ове. Упс. Нэшкев не унэнк агарагорт нэш. Դժվարես երկուսից ինչ-որ մեկին մենք սպանենք, որովհետև երկուսն էլ իրար դիմաց են կանգնած, մենք սպանենք այս հոգավորին։ Ստեղ չենք գրա, ես մեր հոգավորին սպանենք։ Ահա, տեսավ են սարիգան, տեսնելը տեսավ, ոխ, ահհան հաստարին կեզ սպանեցինք, բայց տաղգնապ է կծե, ու, էգավ մեր հոգիմ, լավ, թողոլը կա, բայց էլի վայտ է կանքի դեկ։ Համացից արդենք կենտելանանք ընդանրում մեխանիկային ժողովուրդ, բայց լվ որոշակի դժվարություններ կա։ Համեն այն դեպս ստվերով տեղափոխությունը իմ համար մեր փոքրըն պրոբլեմատիկ է, որովհետև միանգամից ուվ, մեր անգամից թերանք դիմացը, ուստեղ էլ ագարագորդներ ունենք, քանի հոգ են, երկու հոգ ունենք ստեղ, դեղը սվիտը կատարած վերցնենք, ու էգան ես կով, չէ սկացը, չէ դու հեշվանց ստեղ, հա, հա, հա,
այստեղ բան կար, չի վերցնենք, չմոռանանք։ Սվիտեկ, դաստուպն աչկով նավիկով, շատ լավ։ Այդ արդեն կակտիվացնենք հաջորդ մասում։ Սմատրի, նա յանաշլապույց չերս գորու։ Եվ, ապերևով։ Եվ, ո, անցանք ժողովորդ, Սվիտկի 4-ը հանել ենք, ստատիստիկա, ընտանուր վաստագեցինք 1825 միավոր, շատ լավ, առաջ է դրանքը անցանք 27 րոպեում, լավ է, վաճը, մեր ընտանուր ռեյտինգը ձե, դե ինչ ժողովորդ, այսօրվա համար այսկանը, վաղը կրկին կլինի առագամին, հելպոյնտը կշարունակենք 1-2 մաս հետո առագամից հետո, դուք շեք մորանա բաժանորդագրվել ալիքին, թողնել մեկնաբանություններ, լայքերը, իսկ մենք կանդիպենք արդեն հաջորդ մասում, հաջողություն բոլորին։